Արդեն վստահությունը, որ խաղաղությունը արդեն այսօր կա, դա զգալի է եւ մարդիկ դա իրապես արդեն սկսել են զգալ։ Այն, որ արդեն այդ օգոստոսի 8-ի պայմանագրերի հիման վրա նաեւ ճանապարհների ապաշրջափակման գործընթացներում միտում տեսանք, դա արդեն մարդիկ սկսել են զգալ։ Եւ այն, որ 2025 թվականը ընդհանուր առմամբ շփվելով բոլոր սահմանամերձ համայնքների այդ բնակիչների հետ օգոստոսի 8-ից հետո իրավիճակը իրապես տարբերվում է մինչև այդ եղած իրավիճակից եւ 2025 թվականը, ես ասում եմ եւս մեկ անգամ, այն բացառիկ խաղաղ տարիներից էր, որը որ բազմիցս Հայաստանի Հանրապետության քաղաքացին այսպես ուզել է տեսնել եւ չի կարողացել, որովհետեւ երկար տարիներ շարունակ մենք եղել ենք կոնֆլիկտի միջավայրում, ապրել ենք կոնֆլիկտի միջավայրում եւ հիմա շատ բացառիկ էր 2025 թվականը այդ առումով, որ ապրեցինք մեկ ուղիղ մեկ տարի խաղաղության պայմաններում եւ ես կարծում եմ, որ մեր հենց անելիքը պետքա լինի այն, որ առաջիկայում հոգ տանենք խաղաղության մասին այնպես, որպեսզի խաղաղությունը լինի մշտական։